Հայփոստ Փակ Բաշտն Տիրական Ընկերություն աշխատանքի էր հավիրում վարորդ ուղեկցողի Հայփոստ Հյուսիս մասնաճյուղի Թումանյանի տարածաշրջանում աշխատելու համար։ Պահանջվող փաստաթղթերն են միջնակարգ մասնագիտական կրթություն, բարձրագույն կրթությունը ցանկալի է, ավտոմեքենա վարելու հմուտ տեխնիկա, վարորդական իրավունքի անթերի և մաքուր նկարագիր, ֆիզիկապես առողջ և մարզված, հոգեբանական կայուն վիճակ, ալկոհոլի և թմրանյութի նկատմամբ հակում չունեցող, դատվածություն չունեցող, առնվազն 1 տարվա աշխատանքային փորձ և սահմանված ժամկետում աշխատելու ունակություն։ Ցանկացողները կարող են իրենց կենսագրությունը թողնել Հայփոստի Ալավերդու համար 1 մասնաճյուղում կամ ուղարկել manager@hypost.am և security@vanazor.hypost.am էլեկտրոնային հասցեների միջոցով։ Հեռախոսներ 095 98 37 70, 095 98 34 61։